Բարևձեզ, ես Armen եմ Khachikyan, այսօր խոսելու եմ AgTech&Remote sensing-ի մասին, տեխնոլոգիան գյուղատնտեսությունում եւ նաեւ գիրառություններ բանի remote sensing-ի գիրառություններ գյուղատնտեսությունում, թե ինչ խնդիրներ կարելի է լուծել դրանց միջոցով։ Առաջ գնանք, դե AgTech, AgriTech, AgroTech տարբեր հապավումներով նույն իմաստը ունի այդ դա տեխնոլոգիաներն են գյուղատնտեսության մեջ, իրանց կիրառությունները։ Շատերդ երևի տեսել եք ռոռոկման համակարգեր, չգիտեմ, ինչ որ վերջի սերնդի մեքենաներ, որոնք օգտագործվում են հողի հետ աշխատանքներ կատարելու համար, շատ-շատ են կամայական ինֆորմացիա եւ տեխնոլոգիա, որը նպաստում է ավելի effective աշխատանքը կազմակերպելու համար, ավելի նաև միգուցե ֆերմերներին օգնում է գումար խնայել, այդ ամեն ինչը կարելի է անվանել agricultural technology, AgTech։ Իրանք սկսում են ինչ որ հասարակ սարքերից, կարան մինչև հավելվածներ ու ամբողջական համակարգիչներ լինեն։ Մենք այսօր խոսալու ենք հիմնականում գյուղատնտեսության հետ կապված, farming-ի հետ կապված լուծումների շրջանակում, digital farming-ի մասին, թե ինչ զարգացումներ են տեղ ունենում ամբողջ աշխարհում ու ինչու ոչ Հայաստանում։ Արդեն կարճ ասացի, որ տարբեր տեսակի ինֆորմացիաներ կարող են լինել, հիմնականում որոշումներ կայացնելու համար ֆերմերը կարող է օգտագործել եղանակի հետ կապված ինֆորմացիան, օրինակ որոշի ինքը պետքա տրակտորը տանի դաշտ, սկսի իր աշխատանքները, արդյոք հողը այդ պայմանում է գտնում, կարող է միգուցե թացա, որ ավելի վատ արդյունք ունենա, քան թե մի օր երկու օր սպասի հետո որոշում կայացնի։ Բացի դրանից նաև շատ կարևոր է կատարված գործողությունները ունենալ էլեկտրոնային տեսքով, որպեսզի հետագայում անալիզ անել եւ հասկանալ արդյոք այդ քայլերը, որ արվել են, իրականում օգուտ են տվել, թե վնաս են տվել ընդհանուր բերքին ու ընդհանուր գյուղատնտեսության ֆերմերի համար։ Այստեղ նկարագրված են մի քանի ինչ որ դատաներ, որ օգտագործվում են, օրինակ կարան նկարները լինեն ինքնաթիռներից կամ արբանյակներից ստացվող նկարները, կարա հողում արկա սենսորները լինեն, որոնց կարող ենք մենք ստանալ խոնավության մասին ինֆորմացիա, կամ եղանակի, նույնիսկ սենսորներ կան եղանակի, որ ճշգրիտ եղանակը այդ պահին թե ինչ է եղել, ոչ միայն կանխատեսված եղանակը, այսինքն երբ որ weather.com-ը գնում կամ ինչ որ ուրիշ համակարգ եք օգտագործում, իրանք ինչ որ ձևի ագրեգացնում են այդ ինֆորմացիան, բայց նաև կարան հենց սենսորներ լինեն, որը ավելի ճշգրիտ ինֆորմացիա կտա։ Նույնստեղ նկարագրված է, որ վերջնական որոշում կայացնելու համար օգտագործում են այդ ամբողջ ինֆորմացիաները եւ համադրելու արդյունքում փորձում են օրինակ հասկանալ խնդիրներից մեկը, որ նկարագրեցի, արդյոք պետք է այսօր տրակտորը մտնի դաշտ, թե չէ։ Այդ խնդիրների լավագույն վիզուալիզացիան կարող լինի այդ արկա դաշտերի գունավորումը, օրինակ մենք բոլորս էլ գիտենք կարմիրը վատ է, կանաչը օքեյ է, երբ որ բազմաթիվ խնդիրներ համադրում ես ու վերջում որոշում ես հասկանալ, թե վերևից պատկերը ինչ կարա լինի, կարող ես ունենալ սենց տեսք, երբ որ ամերիկայում միջին ֆերմեր ես, դու ունես, նու ամերիկայում ավելի շատ կոնսոլիդացված է գյուղատնտեսությունը, այնտեղ միջին ֆերմերը շատ դաշտեր ունի ու իր համար դժվար է որոշում կայացնել, օրինակ այսօր իր համար մեկ խնդիրը որն է եւ որ ուղղությամբ ինքը պետքա շարժվի, օրինակ կարող է ինքը ու դաշտ ունի, որ հյուսիսում է գտնվում, 4 ժամ պետքա քշի կամ ինչ որ մեքենա պետքա տանի այնտեղ, որպեսզի գործողություն անի, հետո եթե ուզենա գնա հարավ, էլի 4 ժամ ներքև, ընդհանուր 8 ժամ, 10 ժամ հեռավորության վրա, այդ ամեն ինչը պլանավորելը, այդ ռեսուրսները ծախսելը շատ կարևոր է նախորոք իմանալ, ու սենց փոքր ինֆորմացիա կարա լինի, որի միջոցով ինքը կարա որոշի, օրինակ այս տարածքում ինչ որ շատ խիտ է կարմիրը, բացի նայած որ մենք բանը, որ կարան տարբեր համակարգեր ranking ունենան ու ասեն, որ դաշտը գնան, նաև վերևից ինքը տեսք ունենա, թե
ինչ է իր դաշտերի վիճակը։ Շատ է խոսում նաև digital farming-ի զուգահեռ precision agriculture-ը, որը Իրանից ներկայացնում է ճշգրիտ գյուղատնտեսությունը։ Եթե լսել եք օրինակ John Deere կամ այս կանաչ տեղին տրակտորները շատ մոդա են ամերիկյան կինոներում, համարյա ամենտեղ ամերիկայում կարելի է տեսնել, իրանք ունեն շատ իրանք տրամադրում են շատ ճշգրիտ ինֆորմացիա, օրինակ որ location-ում latitude longitude-ով թե ինչ քանակի սերմացանվել կամ երբ որ բերքը հավաքա լինում, ինչքան բերքա դուս եկել այդ տարածքից, այդ դատան այդ ամբողջը մասը կազմում այդ ճշգրիտ գյուղատնտեսության, երբ որ դու ոչ թե մենակ մի հատ թիվ ես ունենում ամբողջ բերքը ինչքան է եղել, այլ նաև ունենում ես ինֆորմացիա թե ամեն կետից ինչ քանակի է եղել, ու այդիկ դու կարողանում ես կորելացնել միգուցե այդ տարածքի ռելիեֆի հետ, միգուցե այն խնդիրները, որը սեզոնի ընթացքում տեսել ես, ու դրա միջոցով կարում ես ավելի լավ որոշում ներկայացնել։ Այս օրինակում precision agriculture-ի ուզում եմ մի հատ լուծում կա, որը նաև սենսորա տրակտորի վրա, որի միջոցով ինքը լույսից արտացոլված ինֆորմացիան ստանում է ու ինքը որոշում է կայացնում հենց ընթացքում, թե ինչ պարտանյութ պետք է ավելացնի դաշտին, յառայա համակարգի անունը, նմանատիպ համակարգը նաև հենց Blue River տեխնոլոգիաներ կոչվող կազմակերպություն կա, որը deep learning-ը անում, հենց սենսորներ ունի, բանի կամերաներ ունի այդ տրակտորի գլխիկների վրա, երբ որ ինքը դաշտով տրակտոր գնում է առաջ, կարողանում է հասկանալ, թե մոլախոտա, թե սովորական բույսա, ըստ դրա որոշում է ինքը պետքա քիմիկատ օգտագործի, թե չէ, դրանով կարողանում են լուծել նախ էֆեկտիվության հարցը, էկոլոգիայի հարցը, բոլորիս հայտնի է, որ ինչքան քիչ այդ քիմիկատները հողի մեջ լինեն, այնքան աշխարհի համար ավելի լավ, որովհետև դրանք գնում են, լսվում են, խառնվում են ջրերին ու նմանատիպ խնդիրներ, այսինքն բոլորի համար ավելի լավ կլինի համ էկոնոմիկապես, համ էկոլոգիապես։ Այս օրինակներից մեկն է, որ հերթական սենսորից ստացած ինֆորմացիան կարող է օգտագործվել որոշումներ կայացնելուց, ու այս մեկը real time հենց այդ պահին, երբ որ տեսավ, գործողությունը կատարում է, ստեղ արդեն այդ խնդրի լուծումը, որ ստացվում է, եթե տեսնում եք, ինքը կարող է 3D պատկերը ստանա, թե ու դրա վրա detection անի կամ ինչ-որ ուրիշ գործողություններ անի, ըստ դրա հասկանա ինքը մոլախոտա, թե մոլախոտ չի։ Բացի դրանից նաև agriculture technology-ն այս վերջի զարգացումները նաև բերում են նավիգանի ճիշտ պլանավորումը, ասացի, որ պետք է ռեսուրսները ղեկավարել, շատ մեծ խնդիր է ունենալ այդ բոլոր մեքենաների իրար հետ գտնվելու վայրը, թե ոնց ղեկավարել, ոնց պլանավորել աշխատանքը, օրինակ, եթե դուք ունեք ինֆորմացիա, որ պետք է գնալ ցանել այսինչ դաշտի վրա, արդեն հասել է ավտոմատացումը այն մակարդակի, որ դուք Հայաստանում գտնվելով կարող եք համակարգը օգտագործել, ուղարկել այդ ինֆորմացիան տրակտորին, ինչ որ web application-ում տեսնել ինքը որտեղ է գտնում, ասել ես ուզում եմ այս տրակտորը այսինչ գործողություն անի, ու այդ prescription-ը, այդ ինֆորմացիան գնում է հասնում է տրակտորին, ու դուք կարողանում եք ավտոմատ, այսինքն մարդը այնտեղ նստած շատ բան չի անում, ինքը ուղղակի նայում է, որ հանկարծ ավելորդ բաներ տեղի չունենան, կամ եթե սերմը վերջանում է, ինքը ճիշտ ժամանակի սերմի ավելացնելը կազմակերպի, այսինքն այդ սենսորները, այդ navigation-ը, այդ կապը բոլոր տրակտորների միջև ու կենտրոնացված համակարգի միջև ամեն ինչը ավելի հեշտ է սարքում։ Մի հատ հետաքրքիր դեպք պատմեմ, Հայաստանում AgTech event-ի ժամանակ ժյուրիների անդամից մեկը ասաց, մենք էլ ունենք John Deere-ի տրակտոր Հայաստանում, բայց որպես Բելարուս ենք օգտագործում, այսինքն այդ ամբողջ ֆունկցիոնալությունը չի օգտագործվում, այդ որ նկարագրեցի ավտոմատացված ամեն ինչը կարող եք ֆայլերը ուղարկել միանգամից հեռախոսից կամ web application-ից, ու
պետք չի մեխանիկ ինչ որ մարդ հենց այդ պահին որոշի ինչա պետք անել։ Նու արդեն ASCII ավտոմատացման տեսանկյունից այդ կառավարման բաները կան, որ ինքը մարգերը ավտոմատ գիտի, գիտի ինչ արագությամբ պետք է գնա, ինչ քանակի սերմ պետք է ցանի, փոփոխական քանակությամբ նաև, եթե ֆերմերը գիտի օրինակ այս տարածքում իր մոտ բերքը միշտ ցածր է, ինչ իմաստ ունի շատ գումար ծախսել սերմ դնել, եթե այդ տարածքում երբեք իր մոտ լավ բերք չի ստացվում օրինակ։ Այստեղ մի քանի բաներ, որ այդ կապը ասացի, որ համակարգեր կան արդեն, որ կապում են մեքենաները իրար հետ ու նաև ուրիշ ծրագրային ապահովումների հետ, ավտոմատ կարելիա դաշտի տեսքը ունենալ, թե ինչ մարգեր կան, ինչ tracker են անունը, ու նաև այդ connectivity-ին բաների արբանյակների միջոցով։ Հիմա խոսանք մի քիչ remote sensing-ի մասին, թե ինչպես է օգտագործվում հենց գյուղատնտեսության մեջ ու ինչ առավելություններ է տալիս, ժամանակ ունենք։ Նու remote sensing-ը կարճ ասում է, դա ինչ որ օբյեկտի կամ ֆենոմենի մասին ինֆորմացիա ստանալ առանց ֆիզիկական կոնտակտի, կարճ Wikipedia-ի սահմանումը եթե նայենք, մի քիչ ավելի խորը գնանք, ինչ է իրականում իրենց ներկայացնում ինքը, եթե բաժանենք երկու մասի, կոչ active sensing ու passive sensing, passive sensing-ը դա այն է, որ արևի կողմից լույսի ճառագայթները, որ արտացոլում են ու մենք ստանում ենք այդ նկարները, այդ պատկերը, այդ կոչվում է օպտիկական սենսորները, կոչվում են passive sensing, այսինքն ոչ մի լրացուցիչ բան մեզ պետք չի, մեզ պետք է ուղղակի ստանալ այդ արտացոլված ալիքները ու դրա հիման վրա օրինակ RGB նկար ստանալ։ Իսկ active sensing-ի օրինակը synthetic aperture radar-ները, որոնք իրանցից ներկայացնում են ինչ որ սարքեր, որոնք էներգիա են բաց թողնում, ալիքներ են բաց թողնում, հետո արտացոլված ինֆորմացիայի հիման վրա, արտացոլված բանի ալիքների վրա հիման վրա ստանում են պատկերներ, ինֆորմացիա, դրա հիման վրա որոշումներ են կայացնում։ Եթե խոսանք ընդհանուր շուկայի տեսքը, լիքը կազմակերպություններ կան, որոնք զբաղվում են արբանյակների տիեզերք հասցնելուց, մինչև վերտիկալ ամբողջովին ինտեգրված համակարգեր, որոնք օրինակ դու կարող ես գնաս իրանց մոտից ստանաս նկարը, նկարի վրա անալիտիկա ունենաս, այդ անալիտիկայի հիման վրա որոշումներ կայացնես։ Տենդենսը ավելի գնում է դեպի վերտիկալիզացիա, օրինակ կազմակերպություններ կան, որ արդեն որոշում են կայացել, որ իրենք չպետք է կախված լինեն ուրիշ data provider-ներից, այլ իրենք պետք է ունենան իրենց արբանյակները։ Նմանատիպ բաներ նույնիսկ տեղի են ունենում գյուղատնտեսության ոլորտում, կազմակերպություններ կան, որ արդեն պլանավորել են իրենց արբանյակները բաց թողնել 2023-24 թվականներին։ Նու նաև այս ամբողջ էկո համակարգի, որը կոչվում է Earth Observation, մասը կազմում նաև data processing համակարգերը, օրինակ cloud համակարգերը առանց AWS-ի ու Azure-ի կամ Microsoft-ի կամ ուրիշ պլատֆորմների շատ դժվար կլիներ, որովհետև data-ն ինչպես գիտեք, data-ն պետք է ուղարկել դեպի երկիր, երկրից պետք է հասնի data center-ում process լինի, այդ ամբողջ կապը ինչքան որ ավտոմատացվում ա ու ինչքան արագ է լինում, այնքան մեր իրական ռեժիմում որոշումներ կայացնել real time decision making-ը ավելի հեշտ է լինում, այդտեղ մեծ կրեդիտ կարելի է տալ cloud համակարգերին, որպեսին AWS-նա, օրինակ ինքը ունի ground station-ներ, արդեն planet-ը ու նմանատիպ կազմակերպություններ օգտվում են ու իրանք ասում են, որ ենթադրենք ժամեր տևող պրոցեսը հասել է արդեն ենթադրենք մի րոպեից կարճ տևում։ Նաև կարանք խոսանք մինչև բանը սկսելը, հարց եղավ multispectral band-երի հետ կապված, բնականաբար data-ն շատ տարբեր է, խոսացինք active sensing ու passive sensing-ի մասին, կախված թե ինչ ինֆորմացիա ենք ուզում, արդեն շատ տանում են այն կազմակերպությունները, որոնք նկարում են
hyperspectral, այսինքն ոչ թե discrete multispectral կոչվածը, երբ որ սահմանափակ սպեկտրներով ենք նկարում, չգիտեմ, ենթադրենք մի 10-ատ բան տալիս, RGB, infrared, near infrared, կամ ինչ որ տարբեր բաներով են տալիս, գնալով ավելի շատ սպեկտրներ, այդ hyperspectral կամ ultraspectral providerներն են շատանում, որ իրենք փորձում են այդ ալիքների անընդհատությունը ապահովեն ավելի շատ բենդեր տրամադրելով։ Այսինքն իրենց ալիքների երկարությունը ավելի փոքր սարքելով ու ավելի շատ ինֆորմացիա տրամադրելով։ Այստեղ լիքը կազմակերպություններ կան, որ գրված է օրինակ ռադար դատա են մենակ տալիս, կամ որ համ ռադար, համ օպտիկալ են տալիս, ուղղակի հետաքրքիր է, թե շուկան ոնց է իրան դիրքավորում։ Խոսացինք, որ արդեն կան հենց հիմնականում դատա պրովայդեր լինելը ոնց որ շատ օգուտ չի տալիս, լիքը կազմակերպություններ փակվել են նրա պատճառով, որովհետև իրանք ունեն ինֆորմացիա ու դատա, որը ոչ մեկ չի օգտագործում, այսինքն հերթական դատա պրովայդեր, եթե ավելանա շուկայում, ինքը գյուղատնտեսությանը կամ in general բանը earth observation-ի հարցերը չի լուծում, դրա պատճառով նոր կազմակերպություններ են ստեղծում, օրինակ այս Tomorrow.io-ն ինքը ամբողջությամբ սկսվել է mobile application-ներով ու weather data մենակ տրամադրելով, արդեն իրենք իրանց արբանյակի մասին են մտածում, եթե չեմ սխալվում, արդեն նույնիսկ ունեն, որպեսզի հենց weather-ի հետ կապված ինֆորմացիա տրամադրեն։ Գյուղատնտեսության մեջ էլ արդեն կան լիքը կազմակերպություններ, որոնք հենց տարբեր partnership-ների միջոցով կարողանում են ստանան ինֆորմացիան ու այդ ինֆորմացիայի վրա վերջնական product են տալիս, այսինքն իրանց մենակ data-ն չի կարևոր, այլ այն արդյունքը, օրինակ ֆերմերը ինչ կարա դրա հետ անի, այսինքն վերջնական decision-ը կարող են տրամադրեն ֆերմերին, որպեսզի ինքը կարողանա գործողություն անի։ Այստեղ մի քիչ հին նկար է, բայց ընդհանուր գյուղատնտեսության հետ կապված կազմակերպություններ են, որոնք կարող է դրոնների միջոցով են ստանում այդ ինֆորմացիան, այդ remote sensing-ի data-ն, որը process են անում հետո կամ ինքնաթիռների կամ արբանյակների, շատացել են, որոշները չկան։ Մի քիչ խոսացինք synthetic ռադարների մասին, որը ավելի նոր ու ավելի հաճախ տիեզերք սկսել են ավելի շատ տանել, որովհետև տեխնոլոգիան լավացել է, նաև կան արբանյակներ, որոնք արդեն կարելի է սարքել 100 կիլոգրամից փոքր քաշ ունեցող արբանյակներ, ակտիվ սենսորներ, ու հնարավոր է օրինակ բանի SpaceX-ի վերջին Transporter 2 mission-ի ժամանակ ահռելի ISAF ֆինլանդական կազմակերպությունն է բաց թողնել Umbran առաջի իր satellite-ն է բաց թողել, այսինքն այն գործողությունը, որով այն արբանյակները, որոնք հասանելի են մենակ ռազմական նպատակներով, գնալով հասանելի են դառնում սովորական գյուղատնտեսության կամ երկրի հետ կապված ինֆորմացիա ստանալու համար, որովհետև չափերն են փոքրանում, տեխնոլոգիան է լավանում ու նաև ավելի հաճախակի ենք մենք կարողանում արբանյակներ բաց թողնել SpaceX-ի ու նմանատիպ կազմակերպությունների միջոցով։ Մի քանի խոսք ուզում եմ ասեմ բանի հետ, օպտիկալ դատաների հետ կապված։ Planet կազմակերպությունը, եթե լսել եք, արբանյակների միջոցով ինքը ունի CubeSat-եր, որոնք փոքր արբանյակներ են, toaster-ի չափ արբանյակներ են, մի քիչ մեծ լավ, ու իրանք կարողանում են ամեն օր տրամադրել երկրում գտնվող կամայական կետի նկարը, նու 3 մետր resolution-ով, որը շատ անգամ ավելի լավ է, բայց իդեալական չի, որովհետև հայտնիներից կային Sentinel-ը, օրինակ Կոպերնիկուսի, որը մի շաբաթ մեկ է նկար տալիս, կարող է մի քիչ ավելի շուշուտ, բայց ամեն օր նկար տրամադրելը, դա ոնց որ միատել dimension-ա լինում, temporal dimension-ը, պատկերացրեք, եթե ունեիք data-ն discrete, հիմա ունեք time series data, որը ավելի հաճախ է լինում ու ավելի հեշտ է լինում որոշումներ կայացնել։ Նաև հենց planet-ի տնօրենը ասելա, որ ընդհանուր
24%-ը, հանու հարցազրույցի մասին, որ 24%-ը բանի այդ emission-ների բանի պատճառով է, գյուղատնտեսության պատճառով է, greenhouse emission-ների, ու իրանց դատան կարող օգնի, օրինակ, որոշումներ կայացնել, ենթադրենք հողը վարելը, այդ թիլիջ բանի գյուղատնտես ֆերմերների գործողությունները ինչքանով են վնասում բանին, գլոբալ տաքացմանը ինչքանով են բան անում, էլի, ոնց որ արագացնում գլոբալ տաքացումը, ու ինչեր կարելի է չանել, դրա շնորհիվ, դատայի շնորհիվ կարելի է ավելի լավ որոշումներ կայացնել, ու իրանք առաջարկում են այդ դատան, արդեն տարբեր կազմակերպությունները օգտագործում են, դեկարբոնիզացիան այդ հենց այն է, որ փորձ ինչքան քիչ հողի հետ աշխատանք արվի, որ կարբոնը կհանի էլի դեպի ատմոսֆեր, այդ գործողությունները, որ նկարագրեցինք, ընդհանուր էկոլոգիային ավելի լավ կլինի, այսինքն հիմա եթե ֆերմերները ժամանակին դրա մասին չէին մտածում, Ամերիկայում հիմա մեծ կրեդիտներ են ստանում իրանք, որպեսզի իրանց մենեջմենթ պրակտիսները վերանային, այսինքն եթե դու ֆերմեր ես ու կարում ես ապահովես, որ դու նենց ես քո դաշտերը նայել, որ իրանք կարբոն չեն արտադրել, դրա արդյունքում դու կարողանում ես ստանալ գումար պետության կողմից։ Նույնիսկ կազմակերպությունները կարող են իրարից կարբոն կրեդիտ առնել, գնել, վաճառել։ Հասանք ռեմոտ սենսինգի վիզուալ մասին, խոսում էինք նկարների մասին, դեղ տարբեր բենդեր, ռեզոլյուշններ, այս մի հատ օրինակա դաշտա, որտեղ RGB նկարն է ցույց տված։ Եթե նայում ենք, առաջի հայացքից շատ բան չի երևում, բայց եթե փոխում ենք NDVI Vegetative Index-ը կա, որը հաշվում է բացի RG value-ներից, նաև Near Infrared Channel-ի հիման վրա, ստեղ արդեն կանաչությունը ցույց է տալիս, թե ինչքան բան կա, բուսականություն կա, իսկ բնականաբար երևում է, որ ինչքան այս կետերը, եթե նկատեցիք, մի քիչ տարօրինակ է, ու սենց գծեր է գնում, եթե RGB նկարի վրա նայեք, հետաքրքիր է ինչ-որ մեկը կարա, կռա ինչ է ինքը։ Մեխանիզմը, տրակտորը ինքը նկատում, հա։ Իրականում մի քիչ ուրիշ բան է, ես զումին կանեք, եսի թերմալն է նույն դաշտի, թերմալն է, թերմալում մի քիչ ուրիշ ձև է երևում, ես էլ ինֆրարեդ, colorized infrared-ն է, որը ինֆրարեդի հիման վրա նկարն է ստացվել, եթե զումին ենք անում, տեսնում ենք, որ ինքը բան է, էլեկտրական լարերի grid-ն է, էլի, որ գնում է, ու այդ արանքներում դժվար է տրակտորը, չէ, ինքը ցանում, դրա համար այդպես հողը այդպես կանաչ, հետո NDVI index-ում կանաչ չի երևում, ու սենց երևում է, որ հողնա ու վերևով էլեկտրականության լարերն են գնում։ Այսի որպես տենց հետաքրքիր օրինակ, երևի հասցրեցի պատմել ամեն ինչ, բայց հարցեր չտվեցիք, ժամանակ օգտագործենք հարցերի համար։ Ես լսել եմ, որ մարդիկ ունեն օրինակ այդ precision agriculture-ի համար նախատեսված բանը, սարքավորումները, բայց թե ոնց են օգտագործում, այդ օրինակը, որ ասցի, ինձ թվում է, այնպես չեն օգտագործում, այսինքն այդ իրանք մտել են, լոգին եղել են, իրանց դաշտերը իրանց ամբողջ սահմաններով այդ համակարգում գոյություն ունի, թե չունի, դրա մասին ինֆորմացիա չունեմ, մի քիչ ինձ թվում է, չէ, հա, եթե դու ավելի ինֆորմացիա ունես, կարո՞ղ ես մանր կտորի դեպքում ինքը երկրորդ ձեռնություն չի եկա, ինձ սպասել, ես է տարա ավելի հեշտ է ոտով կնարդուրան, դրանները հասկանել, բայց Precision Agriculture ես պայնք երեկ մի խոշոր ուղություն է կիարում, կարասնա, արմենյաբայնա և նոարպայնա, սայնք երեկ է այդ ծացեք տարբերությունը դրանական դոլարը չէ նմաշվարվորը չմանա։ Ինձ թվում դատա չունեմ, բայց հիմնական են սարքավորումների մասին, որ խոսում ենք, դրանք շատ թանք սարքավորումներ են, նույնիսկ մի ֆերմերը կարող է չառնի մի քանի հոգով
կոոպերատիվ սարքեն նոր գնեն, որովհետև վերջի սերնդի այդ սենսորներով տրակտորները իրանք միլիոն դոլար եւ ավել արժեք կարան ունենան։ Այսինքն, ինչպես նշեց, եթե խոսքը գնում է մի հեկտար, 2 հեկտար, 2 հեկտար տարածություններով դաշտերի մասին, այդ դրա համար իմաստ չունի երևի այդքան ծախսանել, բայց ինքը կարող է ընդհանուր դա ոնց որ այդ բանը Հա, իրականում եթե Հայաստանի մասին խոսանք, ինձ թվում է առաջի քայլը ընդհանրապես digital սարքելն է, թվայնացնելն է։ Օրինակ այն դա նախ սահմանները ինչա ցանված, արդյոք այդ հողի վրա այդ բերքը ամենալավն է, ճիշտ որոշում է արվել, թե ճիշտ որոշում չի արվել, հողի տեսակների, ռելիեֆի, այդ ամբողջ ինֆորմացիան այդ թվային տեսքով եթե ունենանք, ինձ թվում է առաջի քայլն է, ու հետո փորձել կորելացիաներ գտնել, օրինակ օրինակ էֆեկտիվությունը ոնց կարելի է բարձրացնել։ Կամ մոտավորապես թիվ, թե ասենք այդ գին ձևով գյուղատնտեսությունը բարելուց նոր ավելի խելացի ձևի անցնելու ինչքան է բերք ավելանում, ասենք քանի տոկոսով է։ Այս ստատիստիկա չունեմ, բայց կարամ ասեմ ինչ առավելություններ է տալի, օրինակ բաներ կա, որ իրանք կյանքում չէին տեսնի։ Իրանք ինչ-որ օրինակ դատայի հիման վրա հասկացել են, որ քիմիկատը, որ օգտագործել են, վնաս է տվել դաշտին, ու այդ նկարների, այդ remote sensing նկարների pattern-ները, որ գտնվել է, դրանով կարացել են ապացուցեն այն կազմակերպությանը, որ վաճառում է դա, որ ձեր վաճառած քիմիկատը իմ դաշտը վնաս է տվել։ Կամ ասենք մեքենա բանը, տրակտորի այդ գլխիկների վրա խնդիրներ ա եղել, որի միջոցով էլի կարում pattern-ով տեսել են, որ այս խնդրը, որ առաջացել է, այդ խնդրի պատճառով ա եղել։ Եմ մեկ ժամանակ ավարտվեց, շատ շնորհակալություն, եթե հարցեր կան, կարող ենք շարունակել դրսում։